Mirabelle, passa գախվերը կա։ Բայց գոլ եմ գնում խփում։ Mirabelle, բոնի, պատմության մեջ առաջինն ես դու։ Ինձ այնքան գովացիր, բարեկամներս ինձ այդքան չեն գովում։ Օպեսից բաներ ես անում։ Խաբիբ Աբդուլմանապովիչ Նուրմագամեդով։ Դու կոշիկի ռասպերնեք իմանաս։ Սիրունությունը չի, որ հաղթանակ է պահքեվում հարկելի հանդիսատես։ Դա մենք պրոֆեսորին խնդրենք, որ ինքը տես բոլորի հետ կապի մեջ է, որ մի հատ զանգի եւ հասկանանք։ Հա, պարոն Կուման, բարև ձեզ, հա, աշխատանք եք փնտրում։ Կա, տեսա գոլերը։ Stand-up կա։ Stand-up։ Կա stand-up։ Կա stand-up Հայաստանում։ Ջերմեր չհաշվենք այս գոլը։ Բարի երեկո, սիրելի տիկիտակայիստներ, բարի երեկո սիրելի հետևորդներ, բարի երեկո սիրելի սիրահարներ։ Վերջո, այո, այսօր մեր տիկիտակայի հերթական հաղորդումն է խելահեղ հաղորդումներից մեկը, ունենք խելահեղ հյուր Բոնին բոլորը ճանաչում են որպես տաղանդավոր հումորային պրոյեկտների են, որ sense ֆանտաստիկ հումորի ներկայացնող Բոնի, բայց Բոնին ասեմ իմանաք, բացի նրանից, որ ինքը տաղանդավոր հումորիստ է եւ տաղանդավոր դերասան, շատ ուժեղ FIFA խաղում, ճիշտ է։ Շատ ուժեղ, հեսա կերև է, կարող է շատ ուժեղ խաղում եմ մրցակիցներից հանդեպ։ Դա կոչվում է համեստություն։ Չէ, դա կոչվում է վիբեթում ստրախովկա։ Դա կոչվում է ստրախովկա, այո, այսօր մենք ունենանք շատ լավ հաղորդում։ Շնորհակալ եմ Բոնի ջան, որ մեզ հյուրընկալել ես, շնորհակալ եմ, որ այսօր մենք իր հետ հետաքրքիր հաղորդում ենք անում, լավ ֆուտբոլ ենք խաղալու։ Հիմա ես էլ շնորհակալ եմ, որ ինձ հրավիրել եք։ Գնացին։ Ինձ այնքան գովացիր, բարեկամներս ինձ այդքան չեն գովում ուրիշ տեղ, որ ասում են Բոնի։ Բարեկամի գովում ես, բարեկամներս։ Ես բարեկամի չեմ, որ բարեկամները ինձ չեն գովում, որ խոսքի ասում են Բոնին մեր բարեկուրիս թորնա, չէ, դա չեն գովում, իշքան հորքուրիս տղեն ես։ Հա, որտե՞ղ է բանը, մի Շամշադինի բարեկամներից եմ, էլի, այտենց հերու բան, Խոջրլուի։ Հիմա ասում եք թիմի ինտուիցիանը, ես հենց հիմա ականատես կլեմ, թե դու ինչ թիմով ես պատրաստվում իմ դեմ խաղաս, չէ, դիմակա ես, պրոստը զբաղվես։ Ես ուրեմն Ռեալ Մադրիդի ֆանատ եմ, բայց քանի որ Ռոնալդուն գնացել է հետո Մանչեսթեր, խաղում եմ այն թմերով, որտեղ որ Ռոնալդուն է, Յուվենտուսում է, եթե այստեղ խաղամ Յուվենտուսով, եթե Մանչեսթերով։ Ես ասեմ ավելին, դեռ այստեղ այնց ենք արել մենք, որ հատուկ քո համար հնարավորություն ունենք, որ դու խաղաս Յուվենտուսով։ Յուվենտուսը իմ թիմն է, բայց ես անգամ պատրաստ եմ մեր հյուրին բնականon որպես հյուրընկալ թիմը, որ Բայց նայենք, եթե Ռոնալդուն ստեղ չի։ Չէ, տեղը հաստատ դեռ այդ թարմացումը վերջին չենք արել։ Շատ լավ է, ես շատ ուրախ եմ, որ չեք արել ապդեյթ։ Ես հիմա կընտրեմ, թե ինչ թիմով եմ ես քո դեմ դիմակայելու, որտեղ Յուվենտուսը իմ համար։ Գիտես որ թիմն է շատ ուժեղ, ով կարա կրի Օլիմպիակոսը։ Օլիմպիակոսը։ Ես որոշել եմ Սևանով խաղամ, որտեղ Սևան ակումբի ավակ հիմընկերն է, Սևանում լիքը ընկերներ ունեն ֆուտբոլիստներից։ Սևանի ձուկը ուրիշ է։ Եվ Սևանի ձուկը ուրիշ է, որ այսպես Sense բանը կանգնում է։ Ձկներով խաղաս այդ դեպքում։ Հա, այդ ձուկը որ բանը, այդտեղից մի հատ խաղ ունի, կստати, ինչ որ sense բաներ ունի, sense համ ձուկա բռնում, տենց փոճուր հիմա ես Սևանի ձկնորսն եմ եւ կընտրեմ Աբարանի Նիգը։ Այո, FIFA 22-ը նոր թարմացումների մեջ ունի մեր Աբարանի Նիգը, որը խաղում էր 94 թվականին Հայաստանի առաջնություն։ Ես էլ կարամ Շինգավիթի սաստավ հաղթեմ ընկերներ։ Զանգեմ տղեկով 7 հոգով մինի ֆուտբոլ խաղամ։ Այո, ես կընտրեմ քո դեմ Չելսի, որտեղ այնտեղ խաղում է խելահեղ իմ համար ֆուտբոլիստ, ոչ այս սևամորթ տաղանդավոր ֆուտբոլիստը, այլ ներկած մազերով Ժորժինյոն։ Ես Ժորժինյո եմ անելու այսօր։ Հիմա ասում եք տակտիկայի ընտրությունը, Բոնին խաղում է 4-4-2, Ռոնալդո Դիբալա բնականաբար, մարզիչները Դիբալային չեն վստահում, բայց ասում Դիբալան տաղանդավոր ֆուտբոլիստ է։ Շատ լավ ֆուտբոլիստ։ Խելահեղան է, այո։ Կստացի Մեսին ես դրա համար ռեսպեկտ չէի անում, որ Արգենտինայում ինքը խաղում էր, ասում էր Դիբալային մի խաղացրեք, որովհետև ինձ խանգարում է։ Ստոր է Մեսին, ստոր Դիբալայի նման, այո, եթե դու ինձ լսում ես, այո, նա լսում է, կրակներով նայ դիմավորում մեն մեզ ֆինալն է։ Չեմպիոնների լիգայի ֆինալը ինչ որ ես ու դու ենք խաղում, պետք է ֆինալին հավասար խաղ չի։ Մեզից լավերը պետք է խաղան, մեզնից։ Եթե կերեսի պետք է գավաթ տաս։ Հապե աշխարհի գավաթները քոն, հա, ի՞նչ գավաթ։ Դու անես լավ բաներ ես անում եկեք, նայ։ Ուրեմն շատ կարևոր բան է, գավաթ հետի շատ լավ բան է, բայց ասեմ իմանա, քանի որ դեռ չի սկսել, ունենք պայման։ Պարտվողը 10000 դրամ նետում է այս գանձարանի մեջ։ Այս գանձարանը իր մեջ ունի ջեքփոթ 5 հաղորդումից գոյացած 50000 դրամ, այսինքն 10000 դրամ
դու գցես 10000 դրամ, հաջորդ հյուրը գցի, բոլորին ես հաղթեմ, մի քիչ գլուխ գովամ եւ 5-րդ հաղորդում հետո քարկենք ջեքփոթը 50000 դրամ։ Եվ համաձայն եմ ես։ Դե որ համաձայն ես ասեմ, ես ունեմ 3 կենտրոնական պաշտպան, 2 հատ ֆլանգից, Վերներ եւ այլն, գնացինք։ Ես Կանտեի հանդեպ ոնց ես տրամադրված օրինակ։ Կանտեն ես ինչքան որ գիտեմ Instagram-ից ու YouTube-ից գիտեմ ինքը շատ համեստ է, հա։ Կանտեն։ Հա, համեստ չի, շատ եմ որ ասում։ Մոնակոյում չես տեսել իրան ինչեր անում։ Ես մի երկու անգամ իրար տեղել եմ, ես Կանտեն Պերիշիչը Բասն, ես շուտ է գոլ խփում ալու։ Արեց ոնց խփեմ, ախր ես ինչպես Յուվենտուսին գոլ խփեմ, չի կարելի։ Դու Յուվենտուսին ինչքան ժամանակ է երկրպագում ես։ Որ թիվ ես։ Ես 92, 91, Աչի, ոզից եկեն խաղալ։ Չէ, բանը խաղա, մտ պասպորտը դու, կներեք, ելի մի բական, մտ անձնագիրդ հանի, էլի խնդրում եմ։ Որ անձնագիրը։ Բա կամերան անջատեք, ես մարդ անձնագիրը ցույց տա, ես դի հասկ առաջի հարվածը արեցի Զարպասին, իսկ դու աչքերին չի հավատում, որ ես։ Այո, այդ աչքերը տենց բան, հոգու հայելին են աչքերը, ասում են մի թերագնահատի մրցակցիդ։ Բա ինչ անի թե մրցակցին։ Այնինչ ես անում կոմերցակիստներին։ Չէ, պետքա չթերագնահատես, որովհետև օրինակ բոքսում կա lucky punch, որը punch, այդ punch-ը բանա, նարդու տերմին է, punch-ը։ Չէ, punch չէ, lucky punch։ Punch-ը կարա նարդու, բայց lucky punch, դա երբ որ օրինակ մի հարվածով կամ մի քայլով կարաս մրցակցին ինչ որ տապալ ես, էլի։ Դա punch-ը չի, որ ստե խփում են։ Չէ, այդպես բաներ կա, չի, punch-եր են անում ստե։ Այո, փանջեմ եւ գնացինք։ Նարդի ոնց ես խաղում, երկար թե կարճ։ Նարդի խաղալ չգիտեմ, բլոտ խաղալ չգիտեմ։ Բա FIFA ոնց ես խաղում։ PlayStation-ը բա FIFA։ Եթե բլոտներ PlayStation-ը։ Նարդու բան չի, զերը վրա չի, հա։ Բլոտ, պոկեր։ Պոկեր, հա, սիրում եմ, բայց շատ չեմ խաղում։ Ոշում քո միակ հաջողությունը հումորն է, երկրորդը FIFA-ն։ Չէ, FIFA-ն իմ PlayStation խաղերի մեջ երկրորդ տեղը, առաջի տեղը գիտես որն է։ Ինչը։ UFC։ Ջարդուփշուր ես անում։ Իհարկե, ես UFC-ի շատ եմ սիրում նայել մանավանդ։ Ում ես սիրում այն բաներին, լաս այն։ Conor McGregor-ին չեմ ես որոնց անուններ կարամ տամ, որ խոսքի չգիտեմ։ Որ Դուբայում Mirko Krokopin, օրինակ գիտես, Mirko Krokop։ Ես դու գիտեք Mirko Krokop։ Խորվատ բայեցներից հա, շատ։ Խորվատներից Մոդրիչին գիտեմ, Ռակիտիչին, հա։ Փախա։ Տենց է, Մոդրիչի անունը փախա, օպես էս բաներ ես անում։ Օպ, այ։ Հապեն։ Սևամոր դարպասապահը այնպեսի հեշտությամբ բռնեց, որ նույնիսկ Նուրմագամեդովը չհաղթեց Կոնոր Մակգրեգորին։ Չհակառակը, Կոնոր Մակգրեգորը չհաղթեց Նուրմագամեդովին։ Ինչ էր անունը։ Խաբիբ Նուրմագամեդով։ Խաբիբ Աբդուլմանապովիչ Նուրմագամեդով։ Ապա դու կոշիկի ռասպերնեք իմանաս, եթե տենց Աբդուլլահ իբն Աբն երրորդ, տենց ինչ-որ։ Բայց տենց մի ասա, կարա ինքը լսի Խաբիբը։ Կարա լսի, անձամբ լսում է, ասեմ ինքը, որտեղ Հայաստան մուտք արկելված անես դուխով ոնց է բանը անում, էլի։ Բայց քո մուտքը Դագեստան արկելված է։ Հա, բա ինչ է ցանկում կարա ամեն ինչ լինի։ Եթե մի օր գնաս Դագեստան, ու ասի, «Լես վիդեոն մի հատ նայ», այդում է իր ասում։ Գոլ 1-0։ Գոլ Նաբիբ Խուրխագամեդովի անունը տվեց։ Եվ ես, այո։ Ես քեզ աչքից տես պետք է, ես մի հատ ուրիշ UFC բայեց ասեմ, որ Մենակ իրան եմ ճանաչում, եկի Յոհանա Էնջեյչիկ, կարաս ասես։ Յոհանան ոնց որ DJ էլի, այն որ տես բանում։ Աղջիկ բայեց է ինքը։ Աղջիկ բայեց, հա։ Նայ քեզան, օպա։ Իդեպ ասեցիր DJ, ես էլ եմ DJ։ Ո DJ։ Այո, ես էլ եմ նվագում։ Եվ մի հատ գոլ խփեմ նոր։ Չէ, որտե՞ղ։ Կանտենը բոլոր մի հատ գոլ խփեմ կներես գոլի համար։ Նվագում եմ առիթներին ու չես խաղում, էլ խորը վիրավորված եմ։ Իջը հոգուս խոր կա։ Բայց ասա որ երրորդ գոլը խփեմ, օրինակ Ռոնալդոյի որ հետրիկ անեմ, կարամ գնդակը վերցնեմ։ Որ Ռոնալդո հետրիկ անես, ինչ ուզում ես կարաս անես։ Ինչ ուզում ես կարաս վերցնես։ Ինչ ուզում ես կարաս վերցնես։ Այնպես որ Նբոլո Կանտե, Նբոլո էր թե Նգոլո։ Նգոլո։ Ինչ հետաքրիր է Նգոլո Կանտե։ Եվ պատմի լավ է DJ-ությունը, որ անում ես, այսինքն ինքը սիրում ես այդ գործը, թե ուղղակի այդպես փող ա բերում դրա համար ես անում։ DJ-ությունը սիրել եմ beatbox-ից շահագրգռված, ավելի շատ, որովհետև beatbox-ով է զբաղվում, այո։ Միրաբելը, ֆասը գախվերը կան, ականատես ենք գրում լավ իրադարձության, տիկի-տակայի պատմության մեջ առաջին անգամ beatbox է տեղի ունենում, տաղանդավոր Հայաստանում առաջին անգամ, վերջին անգամ beatbox տեսել եմ Comedy Club-ի ժամանակ, խնդրում եմ
10 վայրկյան։ Ինչ երաժշտություն ես Ցանկացած դու ակումբային ինչ-որ մի բան։ Բայց գոլ եմ գնում խփում։ Մինը լավ, գնդակ մեծ բան անա, fair play կանոններով նա դուրս է։ Ահա։ Բայց դու ուզում ես ռեփ կարդա օրինակ։ Ֆուտբոլիստների անուններ դու իբր ռեփ։ Իմ մոտ ոչ ֆուտբոլ խաղալն է լավ ստացվում, ոչ ռեփ կարդալը։ Ես որ ավելի լավ սովորի, լավ, ես անում եմ դու կկնի։ Չէ, բանը լավ հեշտ բան անեմ։ Էդի բանն է, մեր օղորմածիկն է։ Օղորմածիկ։ Դա որ քիթ հնգա համերգի ժամանակ։ Այո, օղորմածիկ։ Մայքլ Ջորդանը։ Ապրես։ Այո, Մայքլ Ջորդանը, բայց մահացել է Մայքլ Ջորդանը։ Դու սպանիր նոր։ Մայքլ Ջորդանը եւ մենք անցնում ենք մեր 26-րդ րոպեին։ Հաղորդում ենք հետաքրքիր չենք ուզում ֆուտբոլ խաղալ։ Խնդրում վեցրեք այս ջոյստիկները ձեզ միտեղ լիստեյով կվաճառեք։ Մենք ավելի լուրջ գործերով կարող ենք զբաղվել։ Մեկը պարտվում եմ, այնպես որ ավելի լավ է, բայց խաղից հետո ես մի հատ կխնդրեմ քեզ մի հատ իրար հետ խաղանք, էլի։ Խնդիր չկա։ Որովհետեւ հիմա ես տրամադրված եմ գեղեցիկ հաղորդում, նայ, ասպիլիկու այդ տանը քեզ տես բաներ անում։ Սա ոչինչ չի անում, ասպիլիկուտերի ֆինտը իրականում օպ կարմիր քարտ։ Մա թե որոշեմ ունի չուզում թողնի դրանից հետո։ Թեկուզ ջրհեղ է։ Տեղին քարտ ունի 4-րդ համարը։ 4-րդ համարնով է Յուվենտուսը Դելիխտ։ Ես Յուվենտուս։ Չէ, տենց է, դի ոնց է։ Դելիխտ է լայթ, տիպը լայթ։ Չէ, դելիխտ ինքը, դելայթ կարդացում ասենք ոնց որ անգլերենի։ Ինչ ազգությամբ դելիխտը։ Պակիստանից է ինքը։ Այս վերջերս նույնիսկ այդ Իսրայելի հետ որ բաներ էր Պաղեստինի հետ բանանում, ինքը տենց մասնակցել է անդր որպես գնդի հրամանատար։ Ես մոտ Ռոնալդոյով ուզում եմ անպայման քեզ գոլ անեմ։ Ռոնալդո դաշտում չի, բայց դաշտում է, ասում եմ։ Գոլ ախպե։ Հələ որ չէ, բայց ես այս է Ռոնալդոն։ Բայց Ռոնալդոն վաղուց Յուվենտուսում չի, մենք ոչ նոր թարմացումը կանենք եւ Ռոնալդոն այլևս չի լինի այնտեղ, որովհետեւ ես անձամբ Ռոնալդոին չեմ սիրում, եթե անկեղծ ուզում եք իմանալ։ Ինչ ո՞նց կարելի է չսիրել Ռոնալդոն։ Չեմ ամ, դուրս չի գալի։ Ես տենց այն ուժեղներին եմ ասում, չեմ սիրում։ Նայ օթից նգոլո օթից։ Ինչ ունես նորություններ մեզ կպատմես, ես վստահ եմ, որ մենք շատ հետևորդներ ունենք, որոնք քեզ սիրում են, քո արվեստին հետևում են ու ինչ նորություն ունես, որտեղ կարելի է քեզ տեսնել, ինչ նոր պրոյեկտ կա։ Հները բոլորը գիտեն, բոլորը ես վստահ եմ քեզ ճանաչում են։ Նոր բան, նոր ինչ նորություն, որ հենց հիմա կասես մեզ ու մենք բոլորս կիմանանք։ Հիմա ավելի շատ կենտրոնացած եմ DJ-ության վրա, մյուզիկներ եմ գրում, հենց beatbox-ով, որ խաղը վերջանա կդնեն դու մենակ դատես այդ լսես ու դատես մենակ ես հետո կդատի այո դրանով եմ ավելի շատ զբաղված ու stand-up կա տեսա բոլորը stand-up կա stand-up Հայաստանում մերը ուրեմն stand-up անում մեր չգիտեմ էսի երբ YouTube-ում կլինի հնարավոր է արդեն առավոտյան լինենք ու ամսի 13-ին կա stand-up մեկ էլ ամսի 21-ին եթե սա տեղադրեք 13-ից հետո կարող են գնել ամսի 21-ի stand-up-ի որտեղ խնդրեմ ասա ես Bohem թատրոնում stand-up-ի անունը կոչվում է ուրեմն Ponter Նահերի stand-up-ն է ես որպես հյուր եմ քանի որ իմ 15 տարվա ընկերն է գնում եմ պատերժկա անեմ պատերժկա հրաշ ջան Ջեդ պատերժկան չի դրանցից չի հա չէ լրիվ իսկական պատերժկա ընկերական է մեր մտքով իրական այո Չես բայց կարում ես ինչ-որ չլ կարում ես ասում հիմա հաղորդում մասին եմ մտածում պրոստը ուղղակի տրամադրված ոնց որ հաղորդում դրա համար չի ստացվում թե չէ հաղորդումից դուրս ես կտեղադրեմ հաղթական հաշիվը բոլոր հարգելի հետևորդներ կդիտեք թե ինչ հաշվով պարտվեց բոնին բայց դու հաշվի առա որ ես եմ խոսալով խաղում էտի բայց դու խոսում ես հաղորդումը իմն է հաշվի առ բայց դու փող ես ստանում հա բայց դու հենց մի պատմիչ չես ավելացնում Հենց բոլորը իմացան, որ դու DJ-սկի մեծ պլաններ ունես ու ասեմ իմանաք մնացած DJ-ներ մրցակից է եկել գազան մրցակից դու կարաք ասեմ ուրիշ գործով արդեն զբաղվեք, որտեղ Վերներն է հարցակվում եւ օպեշ Յուվենտուսի շատ ուժեղ են պաշտպանները բան կա իրաց մեջ հասկանում ես ինքը Միշտ Իտալիայում պաշտպանությունը ուժեղ է եղել Այո Ֆրանկո Բարեզի աման դպրոցը ավարտվեց Առաջին խաղակես ավարտվեց, ինչ 2-0։
Դեռ 2-0 բայց ավարտվեց առաջին խաղակեսը դեռ 2-0 հաշվով հաղթում է Բոնին իսկ դուք ընդմիջմանը բաց չեք թողում ոչ մի վարքյան որտեվ ծանոթանալ եք մեր պրոֆեսորի կանխատեսումներին կանխատեսումները իդեալական են մինիմում 80% ճշգրտությամբ պրոֆեսորը սուրա Իմ պրոֆեսոր ուրիշ տեղա, ձեր պրոֆեսոր ուրիշ տեղ։ Հետևեք մեր YouTube-յան ալիքին եւ դուք կունենաք մեծ շահումներ։ Հա, պարոն Կուման, բարև ձեզ, հա, աշխատանք եք փնտրում։ Ճիշտն ասած, տիկիտակայում միակ աշխատելու տեղը բանն է, որ գաք Սաշի հետ էլի խաղաք, էլի կրվեք, ինչ ասեմ, հետա։ Իսկ կարող է բան սիթքոմում նկարվեք, պերիվը մեր վրա է, հա։ Լավ, ամեն դեպքում դուք մի հատ բաժանորդագրվեք դեպուտատի շոու պաշտոնական էջին, հա։ Մենք ձեր համար գործ կճարենք, էլի, պարոն Կուման։ Եղավ։ Բարև ձեզ, այս անգամ եւս ես առաջարկել եմ 3 խաղերի կանխատեսումներ։ Գնացինք։ Առաջին խաղը Ռոմա-Միլան։ Մուրինյոյի թիմը կոնֆերենցիայի լիգայի վերջին խաղում պարտվեց 6-1 հաշվով։ Ժողովուրդ 6-1 շատ ու գիտեք ում է պարտվել։ Դուք է չգիտեք, ես է չգիտեմ, դա տուֆտա թիմի է պարտվել։ Նորվեգական Բոդո թիմին է պարտվել 6-1 հաշվով։ Դրա համար ինձ թվում է ուժերը կհավաքեն Հենոն կսկսի հայ թասիբը վերցնել ու մտնել խաղադաշտ գոլեր, գոլային փոխանցումներ դրա համար ինձ թվում է այդ խաղին Ռոման գոլ է խփելու բայց դե մրցակիցն էլ Միլանն է երկրորդ տեղն է Միլանը ու Միլանը ամեն ինչ անելու է որ ինքը հաղթի դրա համար ես ձեզ առաջարկում եմ խաղադրույք որ երկու թիմերն էլ գոլ կխփեն մեր գործընկեր Վիբեթը այդ խաղադրույքի համար սահմանել է 1.60 գործակիցը Տեղափոխվենք Չեմպիոնների լիգա Վիլյարեալ եւ Young Boys Young Boys Villarreal նախորդ հանդիպումը ավարտվել է 1-4 հաշվով, հաղթել է Villarreal-ը եւ իմ կարծիքով այս խաղում եւս կլինի գոլառատ ֆուտբոլ։ Դրա համար ես ձեզ առաջարկում եմ խաղադրույք, որ Villarreal-ը կդառնա 1.5-ից ավել գոլի հեղինակ, որի համար Vibet-ը առաջարկում է 1.50 գործակիցը։ Երրորդ հանդիպումը կրկին Չեմպիոնների լիգայի խաղ է Leipzig PSG Leipzig PSG նախորդ խաղում, այսինքն PSG Leipzig խաղում տեսանք ինչ արեց Մեսսին։ Այդ ինչ արեց Մեսսին, այդ տղեն այդ ինչեր է անում։ Դրա համար ինձ թվում է, որ այս խաղում էլ այդ տղեն այդ ինչեր է անելու։ Դրա համար ես ձեզ առաջարկում եմ խաղադրույք, որ 2.5-ից ավել գոլ է լինելու։ Կարակ շատ դնեք, որովհետև Մեսսին անձամբ ինձ ասել է, ինչքան ասես ախպեր, այդքան խփում եմ։ Շփվում եմ այդ ադնակլասնիկով։ Առաջարկում եմ խաղադրույք 2.5-ից շատ գոլերի քանակը, որի համար Vibet-ը առաջարկում է 1.53 գործակիցը։ Իսկ հիմա հերթը հասավ Freebet-երին։ Այս անգամ պետք է գուշակենք Liverpool Atletico Madrid խաղի հաշիվը Չեմպիոնների լիգայի խաղ Liverpool Atletico Madrid Liverpool-ը վերջին խաղը հիշում եք, չէ, United-ին ինչ արեց 5-0։ Դրա համար ինձ թվում է Liverpool-ը հաղթելու է 3-0 հաշվով։ Բայց իմ ասածը մի ընդունեք, դուք ձեր կանխագուշակումները գրում եք մեր ֆիքսված մեկնաբանության տակ, գրում եք ձեր Instagram-ի անունը եւ եթե ձեր մտածած հաշվով էլ վերջացավ խաղը, դուք կշահեք 10000 դրամ free bet ձեր Vibet-ի հաշվին։ Խաղարկում ենք 5 հատ 10000 դրամ։ Գնացինք մեկնաբանությունների դաշտ գրելու։ Եվ իհարկե, սիրելի դիտողներ, չենք մոռանում բաժանորդագրվել դեպուտատի շոու YouTube-յան պաշտոնական ալիքին, սեղմել զանգակի կոճակը ու լայքանել այս վիդեոն։ Դրա հետ մեկտեղ լիցքավորեք ձեր Vibet-ի հաշիվը Իդրամով, որը շատ հեշտ է ու արագ, ու միանգամից հասնում է տեղ, ու դուք նաև հնարավորություն կունենաք շահել շատ արժեքավոր նվերներ։ Մինչև նոյեմբերի 5-ը լիցքավորեք ձեր Vibet-ը Իդրամով եւ հնարավորություն կունենաք շահել 5 հատ iPhone 13-ներ, 10 հատ AirPods-եր եւ իհարկե 5 հատ Apple Watch-եր։ Ու ամենակարևորը, խաղում ենք միայն հաճույքի համար։ Սկսում ենք երկրորդ խաղակեսը։ Ես ուզում եմ այդ փոխարինում անեմ։ Մորատան ինձ դուրս չի գալի, Մորատային առաջի տայմում խաղացում։ Մորատային ուրեմն փոխում ենք Դիբալայի հետ, իսկ տեղերով փոխում ենք ու Մորատային հանում ենք ու մտնում եք գիտես ով։ Արագավազ Կուադրադոն։ Արագավազ Լևոն Փաչաջյանը։ Այո։ Կամո Հովանեսյանը Արագավազ։ Կամո Հովանեսյանը իմ ընկերն է։ Գեղամ Հովանեսյանը շատ արագ է։ Շատ արագ է եւ շնորհավորում ենք բոլոր այն մարդկանց, ովքեր Հայաստանի ազգային հավաքականին սիրում են, Կամո Հովանեսյանի երկրպագուներին եւ Կայրատի երկրպագուներին, որտեղ մեր ազգային հավաքականի 13 համարը դարձավ գոլի հեղինակ, չհաղթեց ազգային հավաքականը, բայց Կամո Հովանեսյանը շատ գեղեցիկ գոլի հեղինակ դարձավ։ Հարված չենք թողնում մենք, դուք ասո, արա դե ախտեր ական։ Ուզում ես չհաշվենք այս գոլը։ Ուզում եմ պուլտը ջարդի, որ ասի պուլտն է մեղավոր, որ ես կրվեցի։ Նարդու մեջ խաղացողներ կան, որը զառը կորցնում են, ասում են զառը մի կորցրեք, այնց որ
3-0 եղավ հաշիվը, բայց ես Չտեսա, բայց ով գոլը խփեց։ Ես նենց իմ համար ընդհանրապես կապ չի, երկուսից հետո ընդհանրապես կապ չունի։ Ով է գոլը խփել, բայց մի հատ բանը դիզեմ, էլի։ Այդ Ռոնալդո ջան, ո՞ղ Ինչ էր անում Իվանյան։ Աշկերտ սառեց։ Մարթա գալու դաշտ։ Զիրոյանն է գալու։ Զիրո կամ մեր ինչ որ երկրպագու մտնելու դաշտ։ Կարա, իսկ գիտես որ արդեն օրենքա փոխվել, եթե երկրպագու մտնեն դաշտ, էլ չեն թողում նկարեն օպերատորներին։ Առաջ հիշում ես որ նկարում էին։ Եվ գցում էին ինչ որ տենց խուժանական սայթեր, չէ։ Եթե ուզում ես տենց օպ 4-0 ջան, եթե սենց հաշիվ եղել, հա։ 4-0 կրվես տենց։ Չէ, 4-0 պատմության մեջ առաջինն ես դու։ Եղել է ցարն է եղել ռուսական Սյարուսի Վիկտոր Ցայը եւ Բանին երկուսով Վիկտոր Ցոյը եւ Վիկտոր Ցայը Վիկտոր Ցայն ու Անիտան, այո, եւ այսպես ինչ որ հետաքրիր մեջբեր, ապա Վիկտոր Ցայն ու Անիտան իրանք բարեկամներ են իրար հետ, հայր ու աղջիկ են, չէ՞։ Չգիտեմ, ես մոտիկ չեմ, կարաս մի հատ զանգես ճշտես հիմա։ Անիտա, մենք պրոֆեսորին խնդրենք, որ ինքը տես բոլորի հետ կապի մեջ է, որ մի հատ զանգի եւ հասկանանք Ցայը եւ Ցայը ինչ կապ ունեն իրար հետ, շատ հետաքրիր է անցնում իրանց այդ հանդիպումները։ Ինչ պասա գնում վերև, այ ինչ պաս ուզում է գնա, ինչ պաս ուզում է գնա, սա հաղորդումից դուրս մենք ունենանք այդ հաշիվը, ասում ես քեզ կնշեմ Instagram եւ կտեղադրեմ անպայման, սպասեմ ոնց ես տեղադրելու 8-0 հաշիվը, որ ես կրեմ։ Նգոլո Դիրքը հարմար չէ Նգոլո Կանտեին իրականում։ Ֆուտբոլ սիրում ես։ Հա։ Ֆուտբոլ սիրում ես։ Բայց երկար ժամանակա չեմ հետևում, հայերի խաղն եմ նայում ու հուսով եմ ես Ռումինիայի խաղը։ Հայերի ասելով Ալաշկերտը եւ Սևանը դրան իր նկատի ունես թե։ Ավելի շատ Մանչեսթեր Երևանը։ Մանչեսթեր Երևանը, այո, Մանչեսթեր Երևանը վերջի հանդիպումը արտակարգ անցկացրեց։ Իսկ դու ծանոթ ես Հայաստանի առաջնությանը։ Հետևում ես։ Ո՞վ է հենց իմ առաջի տեղում։ Ո՞վ է Գերմանիա։ Ջի խմբում են դաժե։ Հա, ջի։ Հա, դու Հայաստանի առաջնությունն ես ասում։ Ո՞նց եմ սիրում ես բաներ։ Արա Հայաստանի լարված խաղ է, եթե դու Հայաստանի ծաղեք իմ ասացի, վրա խնդրում PlayStation խաղերով թող կան ձեզ ինձ հարցազրույց վերցրեք։ Այո, վերցրեք այդ հարցազրույցը եւ եկեք մեր մոտ։ Եկեք մեզ մոտ, այո, եւ դուք կունենաք այդ հարցազրույցի պատասխանները։ Դե ասա։ Չգիտեմ, չէ, Հայաստանի առաջնությանը չեմ հետևում։ Առաջի տեղում, եթե չեմ սխալվում, Արարատ Արմենիա, երկրորդ տեղում Արարատը։ Ու վերջ։ Ճիշտ է, չէ, երրորդ, ճիշտ է։ Երրորդ տեղ Սևանն է, չորրորդ տեղ չեմ հիշ, Ուրարտուն։ Դες այդքանը գիտեմ, Ուրարտուն մի վարքյան, 5-րդ տեղում Վանը, չէ։ Ո՞վ է, չէ, ասեք ապե, չեք ասելու։ Չէ, ստեղ ոչ մեկ բացի, միջև 4 տեղը ես գիտեի, դրանից հետո ոչ մեկ էլ չգիտես։ Կարաս ասես Լա Լիգայում Բարսելոնան որերորդ տեղում է։ Բարսելոնան շուտ տեղում է։ Սերը B է Բարսելոնա թռնում արդեն։ Առանց Մեսսի, պատկերացրու ինչ է լինելու։ Առանց Մեսսի չկա սեր։ Այո, առանց Մեսսի չկա, այդ ոնց եմ ասել երկեր են որ։ Սեր չկա, առանց Մեսսի չկա գարուն։ Եվ հա, ճիշտ է։ Առանց սեր չկա գարուն։ Գարուն դա Օլիվեր Ժիրուն։ Օլիվեր Ժիրուի մոտավորապես ինչ որ նմանակն է։ Օլիվեր Ժիրուն, կստացի, Չելսիում էր խաղում, եթե չեմ սխալվում։ Ուր է նա։ Ոպնեք իդուր է նա Օլիվեր Ժիրուն, ոչ մեկ չգիտի։ Օլիվեր Ժիրուն թորներին տանում է մանկապարտեզ, որտեղ նա արդեն մեծ է եւ հնարավորություն։ Իսկ Օլիվեր Ժիրուն գիտեր ինչ հաշվով այս խաղապրծանով գնաց Չելսիից։ Որ խայտարակ չլինի։ Այո, որ խայտարակ չլինի, բայց ամեն դեպքում ասեմ, որ հետաքրիր է ֆուտբոլը, ես սիրում եմ ֆուտբոլը։ Ինչ կասես Հայաստանի ազգային հավաքականի մասին, ինչ вообще կարծիք ունես։ Վերջի խաղերը պետքա կրեինք, որովհետեւ հնարավորությունը կար ու իզուր միավորներ կորցրեցինք, կարանք հանգիստ 3 միավոր 4 վաստակենք, 3 միավոր վաստակենք։ Հա։ Եթե հաղթենք, բայց վերջին 4 հաղորդում 4 միավոր իստում բաց ենք թողել մենք, շատ կարևոր ու շատ հետաքրքիր միավորներ, որոնք մերն էր էլի անկախ ամեն ինչից։ Մեր հույսը հիմա այնա, որ Ռումինիային կհաղթենք իրենց դաշտում։ Եվ Գերմանիային մեր դաշտում։ Եվ Գերմանիային։ Այսինքն Գերմանիային, եթե մեր դաշտում նիչիա խաղանք, հայերեն ասած նիչիա, ու Ռումինիային հաղթենք, շանսեր ունենք։ Չէ, այնքան լավ Գերմանիան վերջում իստում Տիմոն հարվածեց քո դարպասին։ Տիմոն ու Պումբան, էլի։ Պումբան, այո։ Այն սիրուն եմ խաղում։ Ոպ։ Սիրունությունը չի, որ հաղթանակ է պարտքեվում հարկելի հանդիսատես։
Թե չէ ես էլ կարամ, հեսա նայեք ինչ սիրուն բան եմ։ Հենց հիմա նայեք, հեսա կոնտր ինչ ես անում, ուր է։ Հա, հեսա կոնտր արտակի ժան, կոնտր արտակ։ Կոնտր օրտակա։ Կոնտր արտակ։ Կոնտր։ Դա բան է, էլի որ արտակին ծեծել են, հիմա ինքն է գնում կռիվ անելու։ Որ արտակի հետ ես։ Չէ, կապ չունի։ Եթե դու կոնկրետ արտակ ես ուզում ասում, ու եթե հիմա բռնեմ, էդի ուրիշ բան։ Կոնկրետ արտակը եւ Արագավազ կվադրադոն։ Օպ կվադրադո 1 հոգանց։ Դու ես սիրուն բաներ անում, հա, իմ նման։ Եվ զգում ես Մեհրաբ Ալիևան ինչ սեյվ արեց։ Արտուրոն գնդակը պատտեցրեց, բայց Հետո Բարսայից դրա համար ես խաղացնում։ Արտուրեն կյանքում չեմ Բարսելոնա չեմ սիրել։ Բարսելոնա գիտեք երբ մենակ երկրպագ է, երբ փոխարեցել է Ատլետիկո Մադրիդի դեմ, որովհետև Ատլետիկո Մադրիդից հա, տանել չես կարող, որպես կողմը։ Ալերգիա է, մոտիվին փոխում եմ, եկել եմ Ատլետիկո Մադրիդին, դուս էր տալիս։ Իսկ փորձել ես Զիրտեկ։ Զիրտեկ։ Փորձիր Զիրտեկ եւ դու այլևս Ատլետիկոյի չես ստանա ալերգիա, էլի։ Չէ, Զիրտեկ ալերգիա դեղ է, իրականում ալերգիա։ Չէ, դու չես փրշտում։ Ընդհանրապես։ Այդ բաներից չունես փրշտատ այս բաները, հա։ Չէ, կյանքումս չեմ փրշտացել։ Հալալա քեզ, ես այս բանը հենց հիմա պարտվում եմ մի մարդու, որ կյանքում չի փրշտացել, իսկ դրա համար էլ պարտվում եմ։ Իսկ դու կորոնավիրուսով վարակվել ես։ Եմ որ մարդիկ կան, ասում են, ինձ թվում է հա։ Չէ, ապա ես մտանից մրսա ես վերջերս, ինձ թվում է այդ ժամանակ տարել եմ հաստատ։ Ում ոտի եղունգը բորբոստում է, ասենք ասում են բանա։ Բանա, կորոնա վարակվել ես։ Չգիտեմ։ Դու չգիտես։ Հա, եմ կարող է վարակվել եմ, չգիտեմ, որ մարդիկ կան, չէ՞։ Բայց հələ գեղեցկություն զգա, կամ չունի ինչա կատարվում ընդդեմ։ Գեղեցկություն զգա։ Գեղեցկությունը եթե չկա արդյունք։ Նա ին ոնց բռնեց գնդակ երկու ձեռքով, հասկանում ես, նա ի տեղադրեց։ Իսկ կարամ դաժե սենց խաղամ ես։ Հետ քայլեց 4 րոպեն։ Այդ ինչ ես անում։ Սենց ավելի բարդ, կամ սենց։ Այն դամաձեդովի ռեյսի, բան, ինչ էր անում, Սիբիր ավիա։ Ստյուարդեսային մտածում կոֆե բերին։ Դու ես սիրում ստյուարդեսան ես կոֆե ուզում։ Չէ, ես կոֆե եմ սիրում։ Ստյուարդեսայի բերած կոֆեն։ Չէ, տարբերություն չկա իմ համար ով կբերի կոֆե։ Համար կոֆեն է կարևոր։ Ես կարող եմ կոֆե չեմ խմում, այդ ամենի մեջ հիմա հնարավորություն ուներ, ասեմ Մեսսին թող բերի, հա։ Հա, տենց։ Մեզ դուք ընտրեի Մեսսի, թե Ստյուարդես կամ բերեր։ Առանց մտածելու իհարկե բոլորը գիտեն իմ պատասխանը։ Իմ պատասխանն է Ստյուար Մեսսի։ Ստյուար Մերսի, էլի մասաշտի ռուկի։ Ստյուարդ, Ստյուարդ, դու ասում ես Ստյուար Մերսի։ Ստյուարդ Մերսի։ Նայեք, այսինչ բայց չօգտվեցի շանսից, տեսար ես սխալ բան արեցի, որը կարող է օգտվել։ Ստյուար Մեսսի անունը լսեցի եւ թույլ տվեցի ես փոքրիկ հարցակում գործեմ։ Օպ Չէ, ես պիտի գոլ լինի, էլի, արի գոլը։ Չէ, լավ, դու 5 գոլ ասենք ուզում ես ինչ անես։ 5 գոլո կանտեն է, էլի։ 5 գոլո կանտե եւ չէ, շանս չկա։ 4-0 հերիքա, ես որոշել էի պարտվել։ Չէ, դրանք ուլտրա ատակա։ Դա գիտեմ ժամանակը պատասխան ինչ էր արեցի, կապ չունի, ջղայնոց, օֆսայդ ես։ Ես քեզ պատասխանի դու օֆսայդ ես։ Ո՞ր 10 մետրանոց։ Ինչ պատահեց։ Խաղը ավարտվեց։ Պատահել է չունի բուս խոխա։ Ուրեմն ասեմ, որ պարտվեցի 4-0։ Այո։ Ես ուղղակի էլ դաժե թույլ էի խաղում։ Իհարկե մոմենտին, ես չգիտեմ քեզ ինչ կտա այս հաղթանակը, բայց ես ուզում եմ, որ դու կյանքում ունես շատ ավելի մեծ հաղթանակներ, որտեղ ինձ հաղթելը արդեն դա քո համար կյանքում շատ կարևոր հաղթանակ է, բայց իրականում ուզում եմ դու կյանքում ունես շատ մեծ հաղթանակներ քո կարիերայի մեջ, քո նոր նպատակների մեջ, քո չգիտեմ ակումբային, դիջեյական այդ կարիերայի մեջ նորություն, հետաքրիր Այսօր մենք լսեցինք beatbox առաջին անգամ տիկիտակայի եթերում։ Շնորհակալություն Բոնի ջան, որ եկար, շնորհակալություն որ հաղթեցի։ 4-0, գոնե 1-0 հաղթեի։ Պարտությունը դա 3-աչոք է, 4-0 թե 1-0, ինձ թվում է շատ մեծ տարբերություն չկա։ Պարտվել եմ 10000 դրամ, նետել եմ ջեքպոտի ամանի մեջ։ Ու այդ ջեքպոտը տալիս ես ինձ։ Ջեքպոտը դու ուզում ես, ես հասկանում եմ, բայց ջեքպոտը ունենալու համար կակ մինիմում պիտի 3 օր ազատ ժամանակ բաժանորդագրվես մեր YouTube ալիքին, մեր Instagram-յան էջին, այն կալակոլչիկի տեղը անպայման սխմեք ու նորություններին ծանոթանաք, հետևեք նորություններին ու դուք կիմանաք թե ինչ ճանապարհով կտիրանաք այս 10000 դրամներից գոյացած ջեքպոտին։ Նայեք ինչ դժվար է մտնում, որտեվ ինքը իմ ջեքպոտն է, որտեվ ինքը իմ մեծացրածն է, իմ աճացրածն է։ Չի մտնում, այս 10000-ները մեծ է, թողել եք։ Դու ես կմտցնեմ։ Ունենք 40000 դրամ ջեքպոտ։
ես գիտեի Ինչ լիքն է մեջը։ Նայ, Ինչքան ես կրվել։ բայց իրականում գիտեի մտցնելուց ես եմ լավ, բայց պարզվեց Բոնին շատ կատարելագործեց ինձ այդ մտցնելու process-ը եւ մի քիչ շատ տհաճ է հնչում։ Չէ, դե հիմա ինչ արել ես էտա, մենք նոր բան չենք ասում, կներես։ Ես այդպես շատ էի լսեմ, բայց տղամարդուց չէ։ Դե հիմա նայ 21+ վերևը գրեք ու դիտեք այս հաղորդումը, շնորհակալություն։ Ոնջան, շնորհակալություն բոլորին, բայց ամենակարևոր բանը չենք մոռացել, մեր ավանդույթ չխախտելով հյուրը ունի նվեր, մենք նախորդ զգուշացրել էինք, որ հյուրը պիտի նվեր բերի, նվերը հետաքրքիր մայկա է, որը մենք խաղարկենք, թանկ մայկա է, թանկ մայկան ասեմ ինչքան է, 50000 պրասմոտոր, 50000 պրասմոտոր YouTube-ում լիքը share, այսինքն պադիլիցա են տալ, այսինքն կիսվում են, ջոգիր 3 լեզվով ասեցի, ապա ես ահավոր զարգացած եմ, ապա ավարտել եմ տարբեր կրթություններ, yes my friend, այո, եւ կիսվեք, հետևեք մեր YouTube-յան էջին, Instagram-ին 50000 դիտում, կիսվել եւ այս մայկան կիմանաք թե ինչ ճանապարհով կարող է լինել հենց ձերը։ Bye bye